Արցախի ժողովուրդը պատանդ է եղել իր ղեկավարությանը։ Արցախում մինչև վերջ էլ ղեկավար բանը ժողովուրդը պատանդ եղավ իր իշխանությանը։ Ես պիտի մեր վարչապետին հորդորեմ կամ առաջարկեմ, որ Ղարաբաղյան շարժման ինքը նկատի ունի այն մարդկանց, որոնք բերել հասցրել են այս վիճակին։ Ուրեմն Արցախյան շարժմանը մասնակցություն չի ունեցել սկզբնավորմանը ոչ Լևոն Տեր-Պետրոսյանը, ոչ Ռոբերտ Քոչարյանը, ոչ Սերժ Սարգսյանը, ոչ Արկադի Ղուկասյանը, ոչ Բակո Սահակյանը, ոչ Արայիկ Հարությունյանը։ Երբ որ մենք տեսանք, որ միացում եւ անջատում կարգախոսը կարծեք թե իրատեսական չի դառնում, Իգոր Մուրադյանը առաջ քաշեց մի սկզբունք, որը մեր ժողովրդին կպահեր հազարամյակներ։ Կոմիտեի մեջ տեղի ունեցավ ուրեմն հեղաշրջում, եւ մարդիկ եկան, որոնք նույնիսկ Արցախի տեղը չգիտեին, այդ թվում Լևոն Տեր-Պետրոսյանը։ Գալով Արցախի ղեկավարությանը, Արցախի ղեկավարությունը հորինել է կամ ծնել է հայոց համազգային շարժման կողմից, ՀՀШ-ի կողմից։ Եվ այդ Քոչարյան, Սերժ այդ կոչեցյալները բոլորը եղել են ՀՀШ-ի անդամ։